Քաղաքականության, աշխարհաքաղաքականության մեջ համեմատական վերլուծությունը կարևորագույն կոմպոնենտ է, որպեսզի ազգը իր մասնագետների միջոցով միշտ գալիք ամեն տեսակի փորձությանը նախապատրաստված լինի իմացականորեն և դրան համապատասխան տատեսապես զենքով իմացականությամբ, հոգևոր ու բարոյական պատրաստականությամբ, պատրաստվածությամբ, որպեսզի դիմակայի խնդիրները, ասենք, որպեսզի չլինի ցեղախումբ պատահականորեն ցպնված ինչ-որ կտոր աշխարհով ցիրության եղած ցեղի մի 10%, 15% ընդամենը, որտեղ իրենց հետ պատահած դժբախտությունը պատահելուց հետո մի 1.5 միլիոնը երկրում մնացած 10 միլիոնը աշխարհում, ասեն, արա, ուրեմն սենց եղավ, էլի, ուրեմն դրանք օդը բացեցին, մեկ միացրին, մեկ բացին, մեկ միացրին, մեկ բացին, այդ արանքներում ասին երբ են բացում, երբ են փակում, նրանք բացվախ տեկան, խփին, այդ ժամանակ մատակարարումները դադարացրին, 30 տարի ասել էին մեջքներիդ կանգնած ենք արխային, միատել են նոյեմբերյանով մի քանի ամիս առաջ, միատ մուլ ցարքին մտամ կրող եք, ես եք, են եք, և այլ են, վերջ անջատին, մանջատին, երեխեքին, կոտորին, բանակը ավիրեցին, երգիրը մասնատեցին, իրանց հարցերն ու բիզնեսն են լուծում, և այլ են, արա ուրեմն սրանք, այ նոր ցեղախումն ասում, ուրեմն սենց եղավ, էլի արա դու մի ասա, մենք էլ ասում էինք 30 տարի մեջքներից կանգնած են չի կարալի, լավ էլ կարալի, 11-րդ բանակի նման, համեմատական քաղաքականությունը, որ եթե իսկապես անալիտիկ ես, մասնագետ ես, քաղաքագետ ես, ես պետք է պաշար ունենաս աշխարհի քաղաքականության իրադարձությունների, դեպքերի և այլնի վերաբերյալ, որովհետև իմպերիայում ցեղախմբի նման չեն ասում, դե դրանք ընդիս խփին, մենք ստիս գնանք, մենք որ իրանք հիմա սենց արին, մենք ինչ անենք և այլն չէ, նրանք ինստրուկտաժ են ստանում, ասենք եթե դնում են ծրագրի տակ, որ լավ, այդ երկիրը քյալը է տալի, դրան դրեք երկար հյուծման ծրագրի մեջ, դրանից հետևում են դիրեկտիվներ իրանց կազմակերպություններին, ըստ այդ եմ այդ դիրեկտիվների նախորոք մշակած, մարդիկ աշխատում են, ասում են պրոպագանդա, համոզեք, որ դաշնակից են, մեջքներիդ կանգնած ենք, ընդեղ դուք էլ ես ռուբիլնիկը ամնիասնողները, անջատողներն եք, դուք մատակարարներն եք անում, դուք էլ օդն եք բացում փագում, դուք սամաններն եք ստուգում, ով ա մտնում, ով ա դուս գալի, այ այն պահին, երբ որ ասում են, ռուբիլնիկն անջատում եք, օդը բացվում ա, մյուս ռուբիլնիկն անջատում եք, մատակարարումները դադարում ա, պրծնում են, մեր հարցերը լուծում ենք։ Ընդամենը դիրեկտիվներով նրանք խելքներին զորըն տվեց հարական ախրանքի ժամանակներից, են դիզրայելիի, բանի են Մաքիավելի, եսի մինչերի վախտերից մշակած, որ ես դեպքում սենց ես անում պունկտ 1, պունկտ 2, պունկտ 3, ի տարբերություն բաներից, սիրողական գեղցի յիբիոմատների, քաղաքական գործիչ իրանց համարող ու բիթի, նրանք գնում են գործի ռոջեք են ստանում, վերևից դիրեկտիվը ստանում են, բացում են, ըստ այդ դիրեկտիվի ընդեմ մի 10 դիրեկտիվ կա, որը իրանք բաժանում են իրանց ենթականերին, նրանք իրանց ու առանց էմոցիաների ու խելքների զորտալու գնում են քնելու, ընդ անջատողը ռուբիլնիկ անջատում է, միացնողը միացնում է, ամեն ինչն աշխատում է, ոչխարներն ասում են, վայ, ուրեմն դու մի ասա ասենց, իսկ քանի որ այս ոչխարներն իրանց միջից քշել են իրանց իրական վերլուծաբաններին, քաղաքագետներին, քաղաքական գործիչներին, գրաքներին, մտածողներին, որոնցից մի փոքր մասը ասում է լավ, իրանց էշմերն է կունեմ, վերջառաջ մեր ցեղն են, արա դրսից ասենք լսել, գոնե, որտև լրիվ դեբիլների կոնցենտրացիոն լագեր են սարքե երկիրը, մեկ, երկու մտքից ավել երրորդ, չորրորդ, հինգերորդ միտք
դնող չկա, կամբինացիա սարքող, էլ չեմ ասում 15 տախտակի վրա։ Այդպես բան։ Այդպես բան երևի մենակ նորոն է հասկանում Քալանթարյան Հայաստանում, այն էլ ասում է ցենդրը, դու սաղետան, ես ըստ մնամ ամենախելոքը, քանի ես ըստ տժում եմ, խաղում եմ, ապրում եմ, ընդեւ ինչ որ ձևի ֆրֆրում եմ, թող մնամ մենակ, ես մնացած դեպիլ էտի ինձ ձեռա տալի։ Հակառակ դեպքում կասեր խոխելար չէ կարա, հավքեք հետ արա սաղին։ Լավ, սրան է միան, ասենք, ինչի է նման, ասենք օրինակ, եթե համատական քաղաքականության մեջ, ասենք հիշես էլ ինչ է եղել մոտ ժամանակները, ասենք օրինակ Իրաքը, հələ մի հատ եկեք հիշենք ինչ եղավ, ոնց եղավ, Սադամ ոնց հայտնվեց, Սադամը մի հատ մարգինալ սեկտայից էր, որին ասին, քանի որ էսի ոչ շիիթա, ոչ սուննիթա, ոչ էսա, ոչ այնա, եսի մինչա ինչ-որ արանքում մի հատ փոքր, ոչ ազդը, փոքր ունեցող թրայբի ազդեցություն չունեցող բանի ներկայացուցիչ, ինչ-որ հեքիաթներով կապիտան Թենկեշի պատմություններով սրան դարձրին նախագահ, սրան տվին կուսակցություն, քաղաքացիական պայմանագիր, անկապ ում ասես լցին, ինչպես նախկինում հարապետականներին, մինչև այդ հրեշեականներին, մինչև այդ բոլշևիկների եւ այլն, նույն ձևի լցին, հետո հասցրին նրան վերջում, որ ովը դրան իշչեր գյուլում էին, մի հատ ձևի մար ուրիշը կար, որ դա էլի Սադամն էր նշանակում, մի հատ գեղցի, տուպոյ, տգետ, իբյոմատ, մարգինալ, որը ուրիշ դեպքում ոչ մի հնարավորություն չուներ Երևալու անգամ, որ անունը տային, դառնում է երկրի ղեկավար, անպայման ամենահեռու գեղերից, ոնց որ 4 անգամ մեր մոտ են արել, բաբշե անկապ եսին, որ հարսանիքից, որ ցիգանների տաբրից քթե բերե դրել են, մեկին ստիս, մեկին ընդիս, մեկը ալի եւ երկուս ալի եւի սանի կագեբե կոմսոմոլ, մեկը Սիրիա, Միրիա, մեկը այնտեղ խույ վզնա այդ ենի բանա, ես իմ այրում, մայրում, ես իմ այսպես ինչ-որ մեկին, որը մենակ այդ իրա բերողից է կախված ու իրան տված այդ կայֆերից, նրանից, որ հանգարս չծառայի այդ երկրում, ես մի անգամից կընգնի լուկը կգորի, մեկը չի ասի ուր եղավ, ուր է հաջորդ օրը, այտենց մարդիկ, ու ասում են սրանք խելոքներն են, ես են PR-ի մեքենան դնում են տակը, ով որ խելոքա սրանցից երկրից քշում են, իրակ այդտենց, նույն ձևի Սադամին դարձնում են, մենակ դու Իրանի դեմ կռվի, քանի դու մեր պատվերը կատարում ես, ոնց որ Հայաստանում, քանի դու մեր պատվերը կատարում ես, արա մեշկիտ կայնած ենք, զենքը տալիս ենք, ընդե ֆրանսիացիք իրանց միրաժներ, սամալյոտներն են տալի, ընդե ամերիկացիք F-15 են տալի, ընդե տանկ են տալի, ես են տալի, են են տալի, ենց բանակ են սարքում, որ մի օրում մտնում Քուվեյտը ասես կապիտուլացիայի է ենթարկում մի օրվա մեջ, ու հետ էլ խոստացել են իրան, ասինքը 10 տարի Պարսկաստանը պահի պատերազմի մեջ, քան դու քարափարա, այս արա մուծվում ենք, նավթը ծախի, դես ու դեմ Իրաքի դինարը ոսկի է, իրաքցիք առանց վիզա սաղ աշխարհով ֆռում են, իրանց իրաքյան դինարով են վճարում ամենտը, ասես ռոռները պատճելով ամերիկացիք, եվրոպացիք ու սաղ աշխարհը ընդունում է այդ, եւ այլն, ու այս վիճակից մեկ էլ հանկարծ հենց վախտը գալիս է կռվելու, պուլտով անջատում են դրանց միրաժները, ու այդ Սադամը այդքան սամալյուտ ունի, վստահ է էշը, որ ինքը եսի մինչ ունի, ինչ տեխնիկա են, ինչ որ բանակ, մանակ, ին յորը պրոստո անջատում են այդ ինֆրաստրուկտուրան, էլ որ ամերիկացիք, անգլիացիք, ֆրանսիացիք օգնել էին, որ սարքի բանակային լինի, այտեն զորեղ ու կարծի թե ինքը ինչ որ կլիրը սա, իրանք են սարքել, ամերիկացիք, ֆրանսիացիք, անգլիացիք, իրանք են Իրաքում սարքել այդ ամեն ինչը, այդ նավթը, ֆլանը, ամեն ինչի բաներն իրաց ձեռնա, սկզբնական աղբյուրները, համ գծագրերը, համես ամենը, հələ բացի դրանից է գյուզերով պուլտեր են դրել, որ գա ընդե տանգիստը, լյոչիկը նստի, խոտիտը խոտի չընգնի, չեն իմանում, որ այտենց, ու այդ այդքան տարիներ Պարսկաստան դրդրծրած բանակը մի օրվա մեջ մարեց, դրա համար ասեց, հաստատ է կրիվ մի արեք, որտեվ փրթոցը, Հավայի փրթոց, ոնց որ Հայաստանում, որտեվ տեխնիկան հանգարճ չաշխատեց, սպլայը վերջացավ, ոտը պտի պագելներ բացվավ,
Ինչ աշխատեր, չաշխատեց, սա քանդու քարա փեղավ այդ երգիրը գրավեց Ադամին էլ իր տարան կախին, Սարգին Մարտիրոս, իրականում մի հատ էշմերը քունած, որին տալիս են իշխանություն բացարձակ, ոնց որ մեր մոտ 4-ը ղեկավարի տալիս են էշմերա քունած տուպոյներին, բոլորին շուրջը համոզում են, որ սրանք իմաստուն ու խելոք են, ու երգիրը սենց մասնատում են, ու սա ասենք բարդ, համեմատական, ես իմ ինչա եվ այլն, ասենք հասկանալի է էլի, որ 35% անգրագետ կարդալ գրել չիմացող ազգը, բայց ընտրելու իրավունք ունեցող, այսինքն նախտ քաշը ձենը տվողների մեջ, այս բաները հասկացող էլ չի մնացել, այդ հասկանալի է, բայց այն, որ հայերը դարել են մանկուրտ, ասենք մանկուրտ, այսինքն նշանակում է, որ ուղեղի ֆրագմենտ է, ինչ որ անջտված է ֆիզիկապես, այդ մանկուրտների գլխիներին կաշի էին դնում, գլուխը չէր աճում ու ուղեղը մնում էր սենց մի քանի բջիջ, որ ասում էին սենց, ինքը ասում էր սենց, որ ասում էին գնանդե, գնում էր ընդե, էսի վեկալ մեշկիտ տարնդե, տար, կզի շուրարի կզի որդ բաց, շուրեր գալի կզում, որ այս մանկուրտ, ու ասում էր, բա ավտարիտ էտ նա ասե, ոնց մեր պադեստի, քուչի, թաղի, զոնի, կուսակցության, կրոնի, ուղության, շարժումի, սրաները եւ այլն բոլոր, ավտարիտետն ասել է ու տենց է, վերջ, չի աշխատում, ասենք, օրինակ հասարակ բան է, պատմություն է, բոլորը գիտեն, 60,000 քառակուսի մետրանոց Հայաստանը, այն կողմից թուրքերը ֆրոնտ են բացում մտնում են, այս կողմից ռուսները ֆրոնտ են բացում մտնում են, այն նրանց Լենինը սրանց Քեմալի հետ պայմանավորվում է, որ այդ 60,000 քառակուսի մետրանոց Հայաստանը սարքում են 30,000, այն 30,000-ը բաժանում են իրար մեջ, 20,000 էնի ավեկալում, այն 10,000-ը Նախիջևանի լեռնային դաշտային Արցախի գանձակի տեսքով, իբր մտամ Ադրբեջանին, բայց Ադրբեջանն էլ ամբողջությամբ ռուսներինն է, այսինքն ըստ էության ռուսները վերցնում են այն, թուրքերը վերցնում են այն, երկրի անունը փոխում են, դարձնում են սովետական ու մտցնում են էլի Ռուսաստանի մեջ, ու մինչև հիմի 100 տարի կա իշու ձակ, որ ասում է սրանք թուրքերը թշնամի են, սրանք դաշնակից, հասարակ, մտել են, երկիրը մասնատել են, առանց հայերի մասնակցության, իրար հետ պայմանավորվել են, որ այսքանը դու կվեկալ ես, այսքանը ես կվեկալ եմ, երկիրը կփոխենք, հետո ես ամբողջ երկիրը կվեկալ եմ, դրանից հետո էլ կետեր կգրենք, որ ով որ հանգարց ես մեր համաձայնության դեմ ծպտուն հանի, արմատիս քոքիս կկդրենք, երկրից կվերացնենք, մենք կկառավարենք հայերի մշակույթը, անգամ կփոխենք Այբուբենն ու անգամ եթե Այբուբենը չփոխենք ուղագրությունը ու բարոյա հոգեբանական վիճակը, մշակույթը մենք կհնարենք, ռաբիս կհնարենք, կմցնենք, կայլասերենք, որ որևէ ազգային դրսևորում հանկարծ թույլ չտանք ու տենց կետերով նշել են, լրիվ, այդ ինչ որ պայմանավորվել են ու սա հայտնի է, 100 տարի, 3-4 սերունդ մարդիկ ասում են դպրոց են գնացել, ինստիտուտ են գնացել, կրթություն ունեն, կարդալ գիտենք, գրել գիտենք, մտածել գիտենք, ու այս պայման երկիրը մասնատող իրար հետ պայմանագիր կնքող ու պարբերաբար մտավորական ջարդող աքսորող երկույանից էլ երկու կայսերությունների այս ամեն ինչից հետո ասում են էնի թշնամի է, էսի բարեկամ, էնի թշնամի է, էսի դաշնակից, և սա չի հասկանում մանկուրտը, որտև մանկուրտ է, որտև որ սենց ծամես դնես դեմ ասես այի ցավը տանեմ, էսի սենց, և այլն, չի ասի ճիշտ է, անմիջապես կգտնի, բա ինչի էին իրանքը տենց, բա որ 15 թվին թուրքերը, բա որ եւ այլն, որ ասես, բայց 37 թվին, բա դրանք ազգի թշնամի է, կապ չունի, եւ այլն, վերջում պետք է պատտվի, որովհետեւ մանկուրտի ուղեղի այդ մասերը, ուղեղի մտածող, պարալիզված են, մեռած են, չկան, այդ մարդը ինվալիդ է,
ինչ որ մասով է միայն հրահանգ ստանալու մասով աշխատում ուղերի, այդ մասն է ողջ մնացը, մնացածը կապել են, մեռել է, ու այդ մարդը մեկ է գալու է իր ծրագրին ու ասի, որ իմ երկիրը մասնատած, կիսկսած, իրար հետ ասենց մեր ազգի դեմ սրիկայական պայմանագիր կնքած երկու երկրներից մեկը թշնամի է, մյուսը բարեկամ, ու եթե դու դրա հետ համաձայն չես, քեզ էլ է համարելու ազգի թշնամի ու մասնակցի քո դեմ բոլոր հանցագործություններին ու համարի դա հայրենասիրություն, մանկուրտների ցեղ։